برکار بارتون سر پاک کن. آمین. Անցավ կիրակի հանրը դեղպայրը ասեց, որ այսօր ես Աստծո խոսքը կարդամ և միասին քնդենք, և մի քանի բան կար, որ Աստված խոսել էր իմ սրտի հետ այս մի քանի շաբաթվա ընթացքում, ես մտածում էի, ինձ ինձ ես սկսում բռնում է, ասում էի, որը ընտրեմ, որը խոսեմ և այլն, հետո չորեքշաբթի օրը, չորեքշաբթի օրվա քարոզը, ամեն դեղպոր քարոզը բանով նայեցի, ինտերնետով նայեցի, իմիջայլոց մենք կայք ունենք եղբայրակությունը, այստեղ որ դուրս եք գալիս, է դրան վրա գրած է։ Եթե ինչ-որ պատճառներով, ոնց որ ես պատճառ ունեի, չկարողացա գայի, բայց քարոզը լսեցի և շատ մեծ օրհնություն էր ինձ համար, և այդտեղ ոնց որ այդ քարոզի հետ էլ կապված որոշեցի այսօր, թե ինչ պետք է խոսենք, ինչ պետք է ասենք, և մինչև Սուրբ գրքից ընթերցելը մի քանի բաներ եմ այստեղ դուրս գրել, որի մասին կուզեի խոսել, տեսնենք ժամանակի հետ կապված, ինչքան որ ժամանակը հելիքի, այդքան էլ կզրուցենք։ Ուղղակի մինչև Սուրբ գիրք ընթերցելը ուզում բոլորիս հիշեցնեմ, սիրելի քույրեր, եղբայրներ, որ մեր կոչումը, որ Աստված մեզ կանչել է բոլորիս, շատ հստակ է սահմանված, մենք կանչված ենք, որպեսզի սուրբ լինենք, Աստված մեզ կանչել է, որպեսզի սուրբ լինենք, մնացած բոլոր բաները, շատ աղոթել է այս Աստծո հետ շատ ժամանակ անցկացնելը, Սուրբ գիրք կարդալը, սրտելը, ծոն պահելը, չգիտեմ քարոզի գալ բաները, այս բոլոր բաները օգնում են այդ մեկ կոչումի համար, մեկ նպատակի համար, որի համար մեզ Աստված կանչել է, այսինքն սուրբ լինելու, այս բոլոր բաները անիմաստ են, եթե մենք սրբության կյանքի չենք ձգտում, մեր այստեղ նստելը անիմաստ է, մեր պաս պահելը, ծոն պահելն անիմաստ, մեր Սուրբ գիրք կարդալն անիմաստ, նույնիսկ եթե անգիր իմանանք անիմաստ է, եթե մենք չենք ձգտում սուրբ լինելու։ Եվ այս սրբությունը իր մեջ ներառում է նաև խոնարհությունը, նաև այն բոլոր բաները, որ հանրի եղբայրը խոսում էր, թե այդ կիրակի, թե եվ այս չորեքշաբթի, որ տասը բարոդի բժշկության հիմնական նյութը դա էր, և սա նշանակում է, որ մենք էլ բարոդ ենք, հոգևորապես անմաքուր ենք, և Հիսուսը միայն կարող է մեզ բժշկի, մեզ մաքրի, սրբի, և մենք առողջանանք, սա է պատգամավորում թեման, և ուզում որ մենք էլ ուրեմն շատ ու շատ ենք։ Մենք պետք է, ինչպես Սուրբ Անտոն Անապատականն էր ասում, մենք պետք է բան լինենք, քոհականությունը մեր մեջ շատ զարգացնենք, այսինքն մենք պետք է մտածենք, ես բանի ես որ անում եմ, ինչ եմ անում, որտեղ մարդը կարա երկար ժամանակ ծոն պահի, որը իրան հպարտության տանի, ասի ես օրինակ ես մարդը չի կարողանում երեք օր ծոն պահել, ես մի ամիս եմ պահում և հպարտանա, իսկան ես իմ լավ գործը բերի վատ բանի, ես պետք է մտածեմ, ես բանի ես ինչ եմ անում, հա, կամ ասենք մեկը Սուրբ գիրք չի կարդում, ես շատ եմ կարդում, և սա ինձ հպարտության, այսինքն ես ինձ ավելի բարձր դասեմ, քան ստին եղբայրը, որը ավելի մեծ կործանում կլինի, քան ստե չլիներ ես իմ բոլոր գործերը, այսինքն ես բոլոր բաների մեջ ես քաղաքականություն պետք է ունենամ, կամ այսօրվա բանով ասած անալիզ անելու այսպես կարողություն ունենամ, որպեսզի ես բանը անեմ, իսկ սրբությունը այնպիսին է, որ Աստված ուզում է մենք այսպեսի սուրբ լինենք, ասում է սուրբ եղեք, ինչպես ձեր երկնավոր հայրն է սուրբ, այսինքն դա անսահմանության ձգտող սրբություն է, երբեք մենք չենք կարա բավարարվենք մեր հիմիկվա վիճակից։ Մի քանի շաբաթ առաջ հինգշաբթի օրը կարդում էի, ես ամեն օր կարդում եմ մեր եկեղեցու ընթերցվածները, նյութերը բոլորը ունեք, չէ՞, այս ամենօրյա ընթերցումները, եկեղեցու առաքելական սուրբ եկեղեցու, մի հինգշաբթի օր բանն էր, եգիպտական հայրերի տոնն էր, և պատարակի ժամանակ էլ ասում են, չէ՞, Պողոսի, Անտոնի, Հողա, Մակարա, Որոբիոսի, Աբա Մարկոսի, չէ, և այս բոլորի անունները այսպես շեշտում են, շատերի մասին լսել ենք, որոշ պատմություններ լսել ենք, բայց ես հիմա կարդում եմ այդ եգիպտական հայերի կյանքը և իրանց խոսքերը, և ձեզ ասեմ, որ կարդում եմ շատ հաճելի է ինձ համար, բայց մյուս կողմից շատ ամաչում եմ, թե ինձ համար, թե մեր բոլորիս համար, որովհետև մարդիկ ինչպես են հասկացել Աստծո խոսքը, ինչպես են ապրել, հիմա մի քիչ լրի ուրիշ գաղափարներ ունենք մենք, որ հեշտ չի համապատասխանում եկեղեցու հայրերի գաղափարներին։
Եվ այս պատմություններից մեկն էլ պատմեմ, եւ կարդանք ընթերցում է եկեղեցու, եկեղեցու չէ, այսօրվա Սուրբ գրքի, որ ես որոշել եմ միասին սրտենք։ Մի շատ մեծ սուրբ կար, որի անունը հիմա չեմ հիշում, եւ դա իրականը չի։ Եվ այս սուրբը աղոթում էր տարիներ, 10 տարի, 15 տարի աղոթեց, եւ մի օր Աստուն ասեց. Տեր Աստված, ինչպիսի սրբության եմ ես ասել, խնդրում եմ ինձ ցույց տուր։ Քանի որ ազնիվ էր եւ անկեղծ էր Աստծո առաջ, Աստված ասեց, կգնաս ես ինչ քաղաքը, հրապարակում մի հատ ծաղրածու կա, այդ ու իրա սրբությանն ես ասել։ Սորական ես պատմում, ոչ թե, ծաղրածու ոս կարա, այդ սրբությանը ասած լինի, որ ես այսքան տարի ճգնում եմ այստեղ այս քարանձավի մեջ եւ այլն, բայց գնում եմ, քանի որ Աստծո է եկել խոսքը։ Այդ դարերում էլ դերասանները, ծաղրածու ինչ էր, այնվաղ դերասաններն էին դրանք, որ թափառաշրջիկ այսպես շրջում էին, փող էին աշխատում երկով, պարով, ասմունքով, թափրոնով եւ այլն։ Հիմա այն, այն ժամանակ դրանք ամենաառհամարված մարդիկ էին երկրի վրա, հասարակության մեջ։ Հիմա այն, որ դերասանները խորհուրդներ են տալիս, սովորացնում են ոնց կյանք ապրել, բան, այն ժամանակ, ես էլ ագրքի վրա շուղ եկա, էլի, այն ժամանակ դրանք ամենաառհամարված մասան էին, դրա համար շատ զարմանում եմ այս մեր մեծ սուրբը, եւ գնում ա եւ այդ հրապարակում հանդիպում այս մարդուն, որը բանը նվագում, այսպես պարում, ճանճողի շարժումներ անում, բերում փող են տալիս, որը վերջացնում ա իր ներկայացումը, ժողովուրդը ծնվում են, մոտենում ա, ասում Աստված է ինձ ուղարկել քեզ մոտ, ասա, ինչ ես, ինչ լավ բան ես արել դու կյանքում։ Ասի մտածում, ասում ա, հայր սուրբ, ինչքան հիշում եմ, որ ոչ մի լավ բան իմ կյանքում ես չեմ արել, չէ ասում, պետք է ասես, որովհետև Աստված ուղարկել է, հլը պատմի քո կյանքը։ Ասում ճիշտ ասած, ես ավազակ եմ եղել եւ ավազակների խմբի ղեկավար եմ եղել։ Մի անգամ մտանք մի հատ գյուղ, թալանեցինք եւ մի քույս աղջիկ կար, որին գողացանք եւ տեղ տարանք, իմ ընկերները ուզում էին բռնաբարեին, ես ցույց չտվեցի, բերեցի իրան, այսպես ճանապարհեցի։ Ասում այլ ինչ լավ բան ես արել, ասում չեմ հիշում, չեմ հիշում, վերջը մեկը հիշում, ասում հա, մի անգամ էլ անապատով անցնում էի, տեսա մեկը կար, լացելով գնում էր, ասի ինչ աղը, ասեց, մեծ բարդքեր ունեմ, թագավորը զորքա ուղարկել է, գտնում է նալոգովին, ուղարկել է հարկային, եկել են ամբողջ ունեցվածքս երեխաներիս, կնոջս, բան այսպես տարել են, պետք է վաճառեն, որ ես բարձ կտամ, ասում է տարա այդ գողացած փողերից ահագին ունեի, տվեցի ես մարդուն, ճամփեցի, գնաց ազատվեց եւ այն, ասում է ուրիշ բան չեմ հիշում, վերջը, ասում է հիմա էլ ամաչելով ես իմ առաջվա կյանքից հրաժարվել եմ ես ավազակությունից, եկել եմ այստեղ, ասես քրկատակությունով եմ զբաղվում, իմ փողը քրկատակությունով եմ աշխատում, որովհետեւ ուրիշ արեշտ չունեմ, բան չունեմ, չգիտեմ ինչ անեմ, այս սուրբ աստմարի իմ հետ գնանք միասին, ես մեր կյանքը անցկացնենք Աստծուն փառաբանելով, վերցնում են, գնում են եւ այս մարդը ապրում ա տարիներ եւ մահանում ա եւ այս սուրբ սրան թաղում ա եւ էլի շատ տարիներ են անցնում, նորից աղոթ քանում, ասում ա Տեր Աստված, հիմա ուր եմ հասել, սրբությանս ինչ եմ ասել, ասում ա գնաս ես ինչ գյուղ եւ այդ գյուղապետի տուն կմտնես, այդ գյուղապետի սրբության ես հիմա էլ հասել, գալիս ա գյուղապետ, գտնում ա այդ գյուղը, մտնում ա այդ գյուղապետի տուն, ասում ա ինչ ես արել քո կյանքում, ասում ա ոչ մի բան, ասում ա դու ո՞նց ես ապրում, ասում ա իմ պարտականությունները ազնիվ կատարում եմ, օրինակ ասում ա որ հողերը բաժանում էինք, ես իմ ընտանիքի համար, իմ երեխաների համար լավ կտորներ չեմ վերցրել, հավասար բաժանում, ում ինչ ասե հասելա, ոչ մի անգամ այդ ժամանակվա գյուղապետերը, քաղաքապետերը նաև դատավորներ էին, ասում ա որ դատա լինում, ես երբեք կաշառ չեմ վերցնում, միշտ արդար եմ աշխատում դատել եւ այլն, ես մարդ եւ այսպես, այսինքն այս պատմությունը ինչի պատմեցի, մենք բոլորս ինչ գործ որ կունենանք, օրինակ դիտի դերասաներ, այն մեկը գյուղապետ էր, հայ իշխանության ներկայացուցիչ, մենք ինչ գործ որ ունենանք, դա կապ չունի, մենք կարող ենք սուրբ լինել, եւ այս մեծ սուրբը, որը աղոթում էր, ասաց ասում էր գնաս կտենաս սրան, կգնաս կտեսնես սրան, սա դու նոր հասել ես սրանց մակարդակի, այսինքն մենք մտածում ենք, թե մենք այս գործը մեզ խանգարում ա, կամ ինչ բանը խանգարում ա, այդպես չի, մենք մեր վիճակում, մեր իրավիճակում կարող ենք սուրբ լինել, եթե մենք ձգտում ենք սրբության, Աստված միշտ եւ մարդիկ ունեն, Աստված միշտ մարդիկ ունի տարբեր բնակավարներում, որոնք սրբության են ձգտում, դա կլինի զորավար, որի մասին հիմա այսօր պիտի կարդանք, դա կլինի սովորական մարդ, դա կլինի իշխանավոր, թե գյուղացի, ռամի եւ այլն, կապ չունի, Աստծո համար
պաշտոնները կապչունի, ասված միշտ նայմա մարդու դերսը։ Լավ, կարդանք ուրեմը Հեսուի գիրքը երկրորդ գլխից, Նավեի որդի Հեսուն Սատիմից երկու մարդ ուղարկեց գաղտնաբար երկիրն ընդտեսելու համար և ասաց նրանց, գնացեք, տեսեք այդ երկիրն ու Երիքովը։ Սրանք գնացին և Ռախաբ անունով մի պոռնիկ կնոջ տուն մտնելով այնտեղ գիշերեցին։ Եվ Երիքովի թագավորը թագավորին լուր տրվեց ասելով, ահա այս գիշեր Իսրայելի որդիներից մարդիկ են եկել երկիրը հրտեսելու համար։ Երիքովի թագավորը Ռախաբի մոտ մարդ ուղարկեց ասելով, դուրս բեր քեզ մոտ եկած մարդկանց, քանի որ նրանք եկել են այս ամբողջ երկիրը հրտեսելու։ Իսկ կինը ընդունեց այս երկու մարդկանց, թաքցրեց և այսպես ասաց, ինձ մոտ մարդիկ եկան, բայց չիմացա, թե որտեղից էին եկել։ Եվ մոտավորապես դարպասները փակվելու ժամանակ մթանը այդ մարդիկ դուրս եկան, չգիտեմ, թե ուր գնացին, շտապեցեք նրանց հետևից, որ հասնեք։ Իսկ ինքը տանիք էր բարձրացել նրանց և պահել տանիքին դիզված հուշի ծողունների մեջ։ Վերջը, մարդիկ գնում են, փնտրում են մինչև հորդանալ, հետ են գալիս, չեն գտնում, բայց Ռախաբը բացաթողում է մարդկանց և ասում է, ես գիտեմ, որ Տերը այս երկիրը ձեզ տվեց և ձեր սարսափն ընկավ մեզ վրա և ձեր պատճառով այս երկրի բնակիչների սրտերը հալվեցին, քանի որ մենք լսեցինք, թե ինչպես Տերը ձեզ Եգիպտոսից դուրս գալու ժամանակ կարմիր ծովի ջրերը ցամաքեցրեց ձեր առաջ ու նաև թե դուք ինչ արեցիք Հորդանանի մյուս կողմում բնակվող ամորացիների երկու թագավորներին, Սեհոնին և Օգին, որոնց ամբողջովին բնաջնջեցիք։ Ուստի այս ամենը լսած դինելով, սրտներս հալվեց և ձեզանից վախենալով ոչ մեկի վրա քաջություն չմնաց, քանի որ Տերը, ձեր Աստվածը, վերևում երկնքի մեջ և ցածում երկրի վրա միայն ինքն է Աստված։ Ուստի հիմա աղաչում եմ տիրոջով, երդվեք, որ ձեր բարություն ցույց տալուս համար, դուք էլ իմ հոր տան հանդեպ բարի կգտնվեք և ինձ մի վստահության նշան կտաք, որ կփրկեք հորս, մորս, եղբայրներիս, քույրերիս և այն ամենը, ինչ ունեն նրանք և մեր անձերը մահվանից կազատեք։ Եվ մարդիկ պատասխանեցին, մեր կյանքերը ձեր կյանքերի փոխար են, եթե այս մեր գործը չհայտնենք։ Երբ Տեր այս երկիրը ստամես, քո հանդեպ ողորմած և հավատարիմ կլինենք։ Այդ ժամանակ նրանց պարանով ցած իջեցրեց պատուհանից, քանի որ նրա տունը Բերթի պարսպի մեջ էր ու ինքը պարսպի մեջ էր բնակվում և ասաց նրանց, գնացեք լեռը, որ հետապնդողները ձեզ չհանդիպեն և երեք օր թաքնվեցեք այնտեղ, մինչև ձեզ հետապնդողները վերադառնան, դրանից հետո գնացեք ձեր ճանապարհը։ Եվ մարդիկ նրան ասացին, մենք անպարտ կլինենք այն երթումից, որով մենք երթվեցինք, երբ մտնենք այս երկիրը, այս կարմիր պարանը կապիր պատուհանից, որտեղից մեզ իջեցրիր և քո տան մեջ հավաքիր հորդ, որդ, եղբայրներիդ և քո հոր ամբողջ տունը և քո տան մեջ հավաքիր, բայց եթե որևէ մեկը քո տան դռնից դուրս ելնի, նրա արյունը թող իր գլխի վրա լինի, մենք մեղավոր չենք լինի։ Իսկ ով որ քեզ հետ լինի այս տան մեջ, եթե որևէ մեկ ձեռք դիպչի նրան, նրա արյունը մեր գլխի վրա լինի։ Կինը ասաց, թող ձեր ասացի պես լինի, ուղարկեց նրանք, նրանց և նրանք գնացին, այն կարմիր պարանը կապեց պատուհանից։ Այս պատմությունը շատ հետաքրքիր է, որտև երբ որ Հեսուն Իսրայելի զորքը առաջնորդում էր Հեսուս զորավարը, որի իսկական անունը Հիսուս է իհարկե, ուղղակի մեր հայրերը, որպեսզի մենք տարբերենք մեր փրկիչ Հիսուսին և այս Հիսուսին, Հեսու են մի քիչ վերափոխել, բայց իր իսկական անունը Հիսուս է։ Այս Հիսուսը կամ Հեսուն, ոնց որ մենք ենք սովոր, Նավեի որդի Հեսուն վերցրեց զորքը Մովսեսից հետո և մտան Հորդանանը անցան և մտան, որպեսի գրավեն իրենց խոստացված երկիրը։ Եվ տեսնում ենք, որ այդ երկրի մեջ մի հատ քաղաք կար, որի անունը Երիքով էր, Երիքովը շատ մեծ պարիսպներ ուներ, շատ հզոր քաղաք էր, թագավոր ուներ, և որպեսի տեսնեն ինչ պետք անեն ես Երիքովի հետ կապված, երկու մարդ է ուղարկում, որոնք լրտեսում են քաղաքը և հետո մտնում են այս Ռախաբ անունով մի կնոջ մոտ, որը պոռնիկ էր։ Եվ այս պոռնիկ կինը
Պահում է այս մարդկանց, չի տալիս ուրեմն Երիկովի թագավորի ուղարկված մարդկանցից եւ իրենց ուղարկում է եւ պայմանագիր են կապում իրար հետ, որ այս կարմիր թելը կապես փոփատուանից մենք եւ այդ տան մեջ ով որ լինի, մենք չենք հարվածի, ով որ դուրս գա տնից, մենք կհարվածենք։ Շատ նման այն Եգիպտոսից դուրս գալու պատմությանը, չէ՞, երբ որ հրեշտակը պետք է անցներ, որտեղ որ այդ կարմիր նշանը տեսներ, զոհված կարմուկի այունը, այսինքն, պետք է չհարվածեր եւ որտեղ որ չտեսներ, կապ չուներ։ Պետք է հարվածեր իսրայելցի կներ, եգիպտացի կներ, դա իրական չէ։ Մենք այս պատմությունը դա գիտենք, ինչպես Երիկովը գրավեց, գիտենք ինչպես աստվածային զորությունով էս բանը կատարվեց, էս ամեն ինչը գիտենք, ես էստեղ ուզում եմ հոգևոր զուգահեռ անցկացնենք այս պատմության հետ կապված։ Ով էր էս Ռախաբ Պոռնիկը, Ռախաբ Պոռնիկը Ռախաբ Պոռնիկն էր, բայց հոգևոր զուգահեռները, որ անցկացնում ենք, ինքը մենակ ինքն էր Պոռնիկ այդ քաղաքում, այդ քաղաքը նզովված քաղաք էր, անիծյալ քաղաք էր, եւ Տեր Աստված ասում է, որ Երիկովը գրավելուց հետո ամբողջ քաղաքը նզովված է, ոչնչացնեք բոլորին, անասուն, մարդ, մեծ, փոքր, իր ոչ մի բան չվերցնեք, հիշում եք, այն մարդը, որ երկու կտոր ոսկի վերցրեց, բան վերցրեց, իր ամբողջ ընտանիքով նզովքի տակ ընկավ եւ կոտորվեց, ոչ մի բան չպտի վերցնեին, ամեն ինչ պտի կրակով այրեին, այսինքն Աստծո առաջ այնպիսի մեծ փխտություն էր գործել, կարծես Սոդոմը կամ Գոմորը լիներ այս Երիկովը, եւ Աստված հրամայել էր, ասել երբեք չկառուցեք այս Երիկով քաղաքը, թող դաշտ մնա տեղը, ամայի լինի, ասում էր, ով որ կառուցի, անիծյալ լինի, իր մեծ որդիով դնի հիմքերը, այսինքն մեծ որդու, մեծ որդին կմեռնի, եթե սկսի կառուցել, եւ եթե վերջացնի, դարպասները դնի, իր փոքր որդին կմեռնի, եւ այսպես էլ եղավ, պատմությունը կարդում ենք, տեսնում ենք, որ ինչ-որ մեկը վերկացավ, կառուցեց Երիկովը նորից, վերակառուցեց եւ իր երկու որդիներին կորցրեց, սա թողնենք մի կողմ, այսինքն Երիկովը պիրծ այլանդակ այսպես վիճակում էր, բայց Ռախաբ Պոռնիկի անունն է գրած, սա զուգահեռ ենք անցկացնում սերներ, այս աշխարհի Երիկովը աշխարհի ուրեմն պատկերն էր, որը իր անունն էլ հենց Անուշահոտ է նշանակում, Երիկով նշանակում է անուշ գույր ունեցող, Անուշահոտ, պատմում են, որ այդտեղ մեծ այսպես դաշտեր են եղել, ծավիկներ են, բաներ են եղել, եւ սենց ծոտը բուրել է, եւ մեր աշխարհն էլ շատ Անուշահոտ է, չէ՞ մեզ, մենք ծգտում ենք աշխարհին, մենք սիրում ենք աշխարհը, մենք շատ ենք ուզում աշխարհի մեջ լինել, աշխարհի մեջ հաջողություն ունենալ, եթե սենց չլիներ, ասա ավետարանը մեզ չէր ասի, մի սիրեք աշխարհը եւ ինչ որ նրա մեջը, մենք սիրում ենք, դրա համար ավետարանը ասում է մի սիրեք, չէ՞, եւ Երիկովի մեջի այս բոլոր մարդիկ ժողովուրդն է, ժողովուրդն է աշխարհի մեջի, Ռախաբ Պոռնիկը սերներ այն մարդնա, որը ուզում է դարձի գա եւ միանա Աստծո ժողովրդի, Իսրայելի, Ռախաբ Պոռնիկը մեր հոգիներն են, մեր հոգին է, որը պոռնկություն է անում, որը ուրիշ աստվածներ է պաշտում եւ ուզում է, իսկ ես Հիսուսը այս երկու բաներին, որ ուղարկում է երկու լրտեսներին, սրանք նոր եւ հին եւ նոր կտակարաններն են, որ Աստված Հիսուս Քրիստոսը ուղարկում է, որպեսզի լրտեսեն, տեսնեն ինչ կա մեր մեջ, մենք կարդում ենք, չէ՞, Աստծո խոսքը, եւ Աստծո խոսքը սկսում է մեր հոգիի մեջ գործել, չնայած Երիկովի իշխանը Սատանը միշտ մարդ ա ուղարկում, ասում է՝ դուս անի դրանց քո մեջից, դուս անի, բայց Ռախաբը տարավ իր բանում պահեց, տանիքում, մենք պիտի մեր մտքի մեջ, որ մեր տանիքներն են այստեղ, պիտի պահենք այս բաները, Աստծո խոսքերը, այս երկու կտակարանները, եւ երբեք չհանձնենք Սատանային այս բաները, որտեղ հեսակակարդանք ուրիշ ընթերցում, կտեսնենք Սատանան ինչպես ա օգտագործում այս Աստծո խոսքը Հիսուսի դեմ եւ մնացած Հիսուսի հավատացյալների դեմ։ Այսպես մի քանի զուգահեռ անցկացրեցինք, մնացածը ինքներդ կմտածեք, ինքներդ կխորեք, դերին զուգահեռներ այստեղ կարելի անցկացնել, կարմիր թելը օրինակ հա, Հիսուսի արյան նշանը, Հիսուսի փրկության նշանը, ով որ մտնի այս նոյան տապանը պիտի փրկվի, ով որ մտնի այս տունը պիտի փրկվի, արյան Հիսուսի աճումը կա սրա վրա, սա է նշանը։ Բոլորն էլ Պոռնիկ էին, բոլորն էլ այլանդակ էին, բոլորն էլ հեթանոս էին, բայց փրկվեց միայն Ռախաբը, որովհետև վախեցավ Աստծուն, որովհետև իր սիրտը նվիրեց Աստծուն, որովհետև եւ փրկվեց ոչ միայն ինքը, այլև իր ընտանիքը, եւ այս Ռախաբը շատ հետաքրքիր մարդ էր, բայց հետո այնպեսի մի սուրբ կյանք սկսեց ապրել, որ Բուդայի ցեղի առաջնորդը իր այդ ամուսնացավ եւ Քրիստոսի ծննդաբանությունը որ կարդաք Մատթեոսի ավետարանի մեջ, Ռախաբի անունը գրած է, ահա այսպես
Եթե մեր հոգիները մենք մաքրենք Աստծո զորությունով, Քրիստոսը կձևավորվի մեր մեջ։ Աստված ուզում է, որպեսզի մենք մաքուր լինենք, Աստված ուզում է, որպեսզի մենք սուրբ լինենք։ Իսկ որպեսզի տեսնենք, որ ես չեմ վստրում ինձնից այս բաները, ես ընդհանրապես ոչ մի բան չեմ վստրում, ես միշտ եկեղեցու հայրերի վարդապետությունն եմ այստեղ խոսում, միշտ, միշտ չի, որ ասում ես ինչն ասել, ինչն ասել, բայց միշտ հիշեք, ես ինչ որ խոսում եմ, միշտ խոսում եմ եկեղեցու հայրերի մեկնաբանությունը։ Կարդանք Եզեկիել Մարգարեն 23-րդ գլուխը, որ տեսնենք, որ Աստված այսպես սիմվոլիկ ձևով նշում է այս բանը։ Եզեկիել Մարգարեի 23-րդ գլուխը։ Դարձյալ տիրոջ խոսքը ինձ եղավ ասելով, մարդու որդի, երկու կանայք կային, մի որ աղջիկներ, նրանք Եգիպտոսում օրնկություն արեցին, իրենց մանուկ ժամանակ օրնկություն արեցին, մի քիչ կոշտ խոսքեր ագրած, ստեղ պատանիներ, երեխաներ կան, չեմ ուզում ես բաները կարդամ, դուք տունը կարդակ, նրանց մեծի անունը Ոդա, Ոողա, իսկ նրա քրոջը Ողոբյա էր, նրանք իմն էին, և տղաները ու աղջիկներ ծնեցին, նրանց անունները Սամարիան Ողան է, իսկ Երուսաղեմը Ողիբը։ Եվ ասում ես, քույրերից մեկը խայտառակություն արեց, օրնկություն արեց, իրա Եգիպտոսից եկած, Եգիպտոսից բերած օրնկություններից չհրաժարվեց, և դրանից բացի միացավ նաև ասորեստանցիներին, սա Սամարիան էր, Իսրայելի ցեղը բաժանվել էր երկու մասի, 10 ցեղերին ղեկավարում էր Սամարիան, այդ երկու ցեղին ղեկավարում էր Երուսաղեմը, ամբողջ Իսրայելը բռնկության մեջ էր, Աստծո տեսանկյունից։ Այդ ժամանակ Իսրայելը մտածում էր, որ ինքը Աստծո ժողովուրդն է, Եհովան է Աստվածը, բայց Աստված նայում էր երկնքից, տեսնում էր երկուսն էլ բռնիկ են, որովհետև բռնկանում էին նաև ուրիշ ազգերի աստվածների հետ, այսինքն պաշտում էին ուրիշ ազգերի աստվածներ։ Սա է հոգևոր բռնկությունը, և մարմնավոր ուրեմն աշխարհիկ բաներ էին անում, Եգիպտոսից վերած այս աշխարհային սովորությունները միացրեցին, նաև Ասորեստանից եկավ, այդ ժամանակվա աշխարհի հզորների, այս հզոր պետությունների սովորությունները իրանք վերցնում էին և աշխարհիկ էին դառել, Իսրայելը որպեսզի հոգևոր լիներ, որպեսզի Աստծո աղը լույսը լիներ, աշխարհիկ էր դառել, աշխարհի բաներն էր անում, և Աստծո համար, Աստծո առաջ տեսնում ենք, որ սրանք խիստ օրնկացած վիճակում էին, բայց սա դեռ վերջը չէր, ամենածանր օրնկությունը կատարեց Երուսաղեմը, այսինքն Իսրայելի սիրտը, այսինքն մեր մարդկային իմաստով ասած մեր սիրտը, մեր հոգին, այս ահա Բաբելոնի որդիները նրա հետ դրպանքի անկողին մնտան, այնուհետև նա պղծվեց նրա կողմից ու նրա հոգին ուրացավ նրանցից, և հայտնի դարձրեց իր օրնկությունները, բացեց իր մերկությունը, սա Երուսաղեմն է, ուստի իմ հոգին նրանից օտարացավ, ինչպես նրա քրոջից էր օտարացել, ասում է Տերը, իմ հոգին, Աստված ասում, նրանից օտարացավ, սա արդեն հոգևոր կողծություն էր, որը խորհրդանշում էր Բաբելոնը, որովհետև ամեն տեղ Աստծո խոսքի մեջ Բաբելոնը հենց ամենասկզբից, իրա սկզբնական այս հիմնադրումից, որ բարձանում էին հասնեին Աստծուն, չգիտեմ ինչ, մինչև վերջի օրը, մինչև վերջի գիրքը հայտնության գրքի մեջ, այս Բաբելոնը խորհրդանշում է մի հոգևոր պղծություն, հոգևոր թագավորություն, որը խիստ դեմ է Աստվածային թագավորությանը, խիստ դեմ է Հիսուսի, ուրեմն հաստատված թագավորությունը, սա հակաքրիստոնեական թագավորություն է, Անտիխրիստ, լսել եք, չէ՞ երևի, հակաքրիստոս, մեր Աստվածաշնչում գրված է նեղ Անտիխրիստ բառը, հակաքրիստոս բառը, որովհետև այդ ժամանակվա հակաքրիստոսը Ներոնն էր, Ռոմի կայսրը, բայց Հովհաննես Աբետարանիչը ասում է, շատ ներեր պիտի գան, այսինքն շատ հակաքրիստոսներ պիտի գան, մինչև որ բունը գա, բուն հակաքրիստոսը գա, այս բոլոր հակաքրիստոսները, բոլոր ներերը մի նպատակ ունեին, մարդկանց խափեին, մարդկանց հոգևոր պահանջները ուրիշ բաներով բավարարեին, և կարդում ենք Եզեկիելի Մարգարեության մի հատված էլ կարդանք, հետո կանցնենք ուրեմն հայտնության գրքի,
Դրա համար ով լոգոբիա, Տեր Աստված այսպես է ասում. Ահա ես քո դեմ եմ հանելու քո տարբացուներին, որոնցից քո հոգին օտարացել է։ Դու նրանց բոլորի կողմից, քո վրա եմ բերելու։ Բաբելոնացիները, բոլոր քաղդեացիները, քո ցանկալի երիտասարդները, իշխանները, բոլորը պիտի գան զենքերով, անիվներով, ժողովրդների բազմությամբ քո վրա են գալու, ամեն կողմից քո դեմ վահան, տապար եւ ծաղավարտ են դնելու, եւ դատը նրանց եմ հանձնելու, եւ քեզ իրենց օրենքներով են դատելու։ Հավատացյալը, երբ որ դուրս է գալիս Աստծո հոգևոր տիրույթից, սկսում է ինքը իրանով ապրել, այս աշխարհի օրենքներով ապրել, այս աշխարհի, ուրեմն, պրինցիպներով աշխարհը կամ համակարգերի մեջ մտնել, Աստված ասում է, ես իմ հոգին քեզանից հեռացնում եմ, իրանք գալու են իրանց օրենքներով քեզ դատել։ Ում որ ձգտում ես, դրանք էլ գալու են քո կործանումը լինել։ Եվ այսպես սրանք, այսպիսի մարդիկ, այսպիսի բաները, մանավանդ ես ասում եմ, ամենակարևորը, որ Աստծո համար ամենացավալի սա էր, որ հոգևոր մարդիկ են, մեկ էլ տեսնում ես, անցնում են աշխարհիկ հետաքրքրասիրություններին, անցնում են աշխարհիկ բաներին և թողնում են Աստծո ճանապարհը, և այս բոլոր բաները մեզ են վերաբերվում։ Մենք այսօր ստեղ կանգնած կամ նստած մարդիկս մի օր կարող ենք Աստծո Հիսուս Քրիստոսի տրված բաները թողնել և անցնել, ուրեմն, աշխարհի տված կեղծ հոգևոր արժեքներին։ Եվ տեսնում ենք, որ հայտնության գրքում նկարագրումը 13-րդ գլխի 11-ից 14-ը։ Եվ մենք ուրիշ գազան տեսա, որ երկրից էր ելնում, այսինքն մենք գիտենք, որ Աստված երկնքից է իջել, չէ՞, սա երկրից է ելնում, այսինքն աշխարհային բանա, այս գազանը։ Եվ գառան նման երկու եղջյուր ուներ ու խոսում էր վիշապի պես։ Գառան նման էր, երկու եղջյուր ուներ, ոնց որ գառ լիներ, բայց իր խոսքը վիշապի պես էր։ Այսինքն, այսօրվա խոսքերով ասած, քրիստոնյա էր արտաքինից, բայց իր խոսքը, իր միտքը, իր գաղափարը և իր քարոզը վիշապինն էր։ Այդ են նույն են բանն է, որ Աստծո անոթները վերցած Բաբելոնի գինին էին խմում։ Մենք Աստծո համար սուրբ անոթներ ենք, և մենք պետք է խոսենք Աստծո, ուրեմն, խոսքը, բայց եթե մենք որպես քրիստոնյա երկու կոզ ունենք, այսինքն հին ու նոր կտակարանները օգտագործում ենք, բայց խոսում ենք վիշապի պես, ոնց որ Սատանան այդ վիշապը Հիսուսի հետ խոսում էր Աստծո խոսքով, չէ՞, օգտագործում էր Աստծո խոսքը, բայց խոսում էր վիշապի պես, սա է, որ Աստծո խոսքը սպանում է մարդկանց, ասում է, գիրը սպանում է, հոգին է կենթանացնում, չէ՞, եթե մենք վերցնում ենք գիրը, Աստծո խոսքը, և սկսում ենք օգտագործել, և Սատանայի կողմից օգտագործվել, այդ քրիստոնյաները, դրանք հասարակ հավատացյալներ կլինեն, թե եկեղեցու ղեկավարներ կլինեն, թե ինչ կլինեն, ամենամեծ վնասն են տալիս, թե Աստծո եկեղեցում, թե ընդհանրապես ամբողջ աշխարհին, որովհետև դրսի մարդիկ իրենց բոլոր գաղափարներով, իրենց բոլոր բաներով շատ քիչ վնաս կարող են տալ եկեղեցուն, բայց մարդը, որը եկեղեցու մեջ է, որը քրիստոնյայի կերպարն ունի, դիմակն ունի, երկու պոզեր ունի, այսինքն նոր կտակը, հին և նոր կտակարանն ունի, գառնու կա, մեկ էլ տանում ես խոսում է վիշապի պես, Հիսուսը ասում էր, չէ՞, կգան գառան մորթիներով, բայց ներսից հափշտակող գայլեր։ Ահա Հովհաննեսը տեսավ այդ գազանին, որը գազան էր, որը վիշապ էր, որը Սատանայի հոգին ուներ, ոչ թե Աստծո հոգին, և տեսնում ենք, որ ահա երկու եղջյուր ուներ, գառան նման, բայց խոսում էր վիշապի պես, և իրեն նախորդող գազանի ամբողջ իշխանությունը գործեր դնում, ստիպելու, որ երկիրը և նրա բնակիչները առաջին գազանին երկրպագեն, որի մահացու վերքը առողջացել, և մեծ նշաններ էր կատարում, անգամ մարդկանց աչքի առաջ կրակ էր իջեցնում երկնքից, սա էլ կեղծ Սուրբ Հոգին, Սուրբ Հոգին կրակա, չէ՞ որ իջավ երկնքից, իջավ և մարդկանց սրբացրեց բանի օրը, Պենտեկոստի օրը, նաև մեզ համար, և որ խնդրում ենք Աստված իր Սուրբ Հոգին իջեցնումը, ինչպես իջացնում էր զոհի վրա այս կրակը, որ նորից Սուրբ Հոգու խորհուրդն էր, տեսնում ենք ես էլ կրակ իջացնում երկնքից, բայց այս կրակ ուրիշ կրակ էր, սա Սուրբ Հոգու կրակը չէր, սա իմիտացիա էր, և այսպես կեղծ հավատացյալը, կեղծ եկեղեցականը, կեղծ քրիստոնյան շատ
մեծ ցավա պատճառում Աստծո սրտին։ Սա այն Երուսաղեմ եւ Սամարիա քույրերի նման կորնոկություն են անում, բայց այս Երուսաղեմը շատ ավելի մեծ կորնոկություն անում, քան այն Սամարիա։ Մեր մարմնական մեղքերը, մարմնական բաները հեշտ է հաղթահարել եւ հեշտ է հրաժարվել, բայց մեր հոգին երբ որ փոխվում է, երբ որ մեր հոգին, որը պետք է Աստծո թակավորությունը լինի, Աստծո գահը լինի, Քրիստոսի բնակարանը լինի, մենք տալիս ենք Սատանային, տալիս ենք վիշապին, այսի շատ մեծ ուրեմն ցավ պատճառում Աստծուն եւ շատ դժվար է մեր բժշկությունը։ Դրա համար մենք շատ զգուշ լինենք։ Կարողան նույնիսկ կրակ իջացնեն, կարողան նույնիսկ հարություն տան եւ տեսնում ենք, որ այդ հրաշքներով, նշաններով իրեն տրված էր գազանի արչեվ կատարել, երկրի բնակիչներին մոլորեցրեց, ասելով նրանց, երկրի վրա ապրողներին, որ այդ գազանի պատկերը շինեն եւ նրանց զորություն տվեց շուստալու գազանի պատկերին, որպեսզի գազանի պատկերը խոսի եւ գազանի պատկերին երկրպագություն, ով որ երկրպագություն չանի, նրան սպանել տա։ Այսինքն այս հոգևոր փոխտությունը կամաց-կամաց մեր մեջ մի հատ բան առաջացնում, որ մենք պետք է արդեն երկրպագենք նաև գազանին, ով որ չի երկրպագում գազանին, սպանել ատա։ Ահա այս մի քանի հատվածը, որ կարդացինք Աստծո խոսքից, հիմա նորից վերադառնանք մեր սիրելի եգիպտացի հայրերին եւ տեսնենք ինչեր ամբողջ մեծը, ասում որ հավատացյալը պետք է խոհականություն ունենա։ Եթե հավատացյալը խոհականություն չունենա, անալիզ անելու դրամաբանություն չունենա, կարա Սատանեն գա կամ այսպես այս գառնուկը գա, չակերտավոր գառնուկը, Աստծո խոսքը վերցնի եւ մեզ աղանդավոր սարքի։ Ո՞նց են մարդկանց աղանդավոր սարքը։ Տարիներով գալիս են քարոզի, չէ՞, գնում են եկեղեցի, մեկը մեկը հանդիպում է, Աստծո խոսքը բացում է, մի հատ բան է կարդում, ասում է՝ տեսար, հա, վիշապ, ինքը գառնուկ է, բայց վիշապի պես է խոսում, եւ մարդիկ դառնում են աղանդավոր, դառնում են անհավատ եւ ավելի վատ դառնում են ուրիշ աստվածներին երկրպագող, ուրիշ բաներին երկրպագող, եւ իրանց ամբողջ հոգին բրմտրվում է մարմնով, ամբողջությամբ նվիրվում են այս աշխարհի կանոններին, այս աշխարհի ուրեմն հոգևոր կամ չակերտավոր հոգևոր բաներին։ Դրա համար եկեղեցու հայրերը ասում են՝ շատ զգուշ մնացեք այսպես կեղծ հայտնություններից, կեղծ հրաշքներից եւ այլն։ Եվ ասում են, որ օրինակ մեկին եկան, ասեցին հրաշքներ անում, ես ինչ անում, եւ երկնքի հրեշտակների մասին է խոսում, ես ինչ եղբայրը, ասում է՝ ի՞նչ կասես, ասում է՝ ես չգիտեմ, եղբայրը մոռացել է իր ամերքերի մասին խոսել, իր ամերքերի մասին դարդանել, երկնքից է խոսում, ես երկինքն էլ չեմ ասել, ես այս երկրի վրա եմ ապրում, իմ մերքերի մասին խոսանք։ Ուրեմն մենք հայտնություններից, այսպես շատ, այսպես սուրբ բաներից, ես չակերտավոր եմ ասում, երկնքի մասին, հրեշտակների մասին, ես ինչի մասին, որ մեր խելքը չի ասում, եկեք աշխատենք սրանց մասին չխոսալ, մեր մեղքերի մասին խոսալ, մեր մեղքերը ուրեմն Աստծո առաջ բերել, որպեսզի մեր հոգին սրբվի, որպեսզի մեր միտքը սրբվի, մեր մարմինը սրբվի, Աստված ուզում է, որպեսզի մենք սուրբ լինենք, մեր կոչումը սուրբ լինելն է Աստծո առաջ։ Եվ եղբայրներ կային անապատում ապրող, խոսում էին իր հետ, ասում էին՝ հայտնություններ ենք ստացել Աստծուց, որը ոմանք են ասում էին՝ միգուցե Սատանայից է, դևերից է, ասում էին՝ Սատանայից, դևերից ո՞նց կարա հայտնություն լինի, եթե ճշմարտությունն է։ Խոսում էին իրար հետ, վիճաբանեցին, ասին եկեք գնանք ամենամեծ հեղինակություն եղող Սուրբ Անտոնին, Անտոն Մեծին, Անտոն Անապատականին հարցնենք։ Մի հեշ ունեին, մի քանի հոգով վեր կացան, գնացին, երևի չարչարեցին այս հեշին, հերթով նստում էին վերին, չգիտեմ, ճամփին սատկեց, հեշը սատկեց եւ հասան բանը, Անտոնի խուցը, եւ մտնում էին ներս, ողջունեցին իրար եւ Անտոնը ասեց՝ «Ընձ ձեր հեշը սատկեց ճանապարհին»։ Հələ չխոսացած հələ ոչ մի բան չարավ։ Ասին՝ «Հա, բա որտե՞ղ իմացա»։ Ասում է՝ «Դևերը ինձ հայտնեցին»։ Եվ իրանք, այսինքն իրանք ասցին, եւ սանստո ասցին՝ «Հայր, մենք ստացանք մեր հարցերի պատասխանը»։ Եվ դուրս եկան, գնացին։ Այսինքն դեռ չխոսացած բան, Անտոնը իրանք ասեց, որ հնարավոր է, որ «Դևերը հայտնություն տան եւ դա ճշմարիտ լինի»։ Իրոք իրանք էլ շուսացին։ Եվ ինչ էք զարմանում, Հիսուսին չէին ասում «Դևերը, դու Աստծո որդին ես, դու սուրբ ես»։ Ճիշտ բաներ էին ասում, բախեր Հիսուս ասում՝ «Սսկվեք, զանջանեք, չխոսեք»։ Դևերը կարան ճշմարտություններ ատնեն, ճիշտ, միաթն են սուտ կասեն, որ դու համոզված ես, որ միշտ ճիշտ են ասել, որ այդ սուտը քո համար կործանարար կլինի։ Եվ այսպես մեծագույն սրբերին տարել են ասել, ահա դու ասել ես ինչ-որ աստիճանի, բարձր աստիճանի թրի ես բանից, լեռան գագաթից, քայլի օդի մեջ, մարդիկ միամիտ թռել են, մեռել են,
որտեղ մինչև այդ հատ ճիշտ հայտնություններ են ստացել, ճակերտավոր ճիշտ։ Եվ սրբերից մեկը պատմում է այսպեսի մի պատմություն, որ անձամբ իր հետ է կատարվել։ Հիմա 20 տարի ճգնում էի եւ Աստծո համար ուզում էի սուրբ լինել, մի օր տեսա երկինքը բացվեց, երկինքից զորքի չավ, եւ մեկը, որ ղեկավարն էր այդ զորքի, թագավորն էր կարծես այդ երկինքի, այդ զորքի, եւ իջան եւ ասում է այս թագավորը մտեցավ ինձ ասեց. Աստու առաջ քո ծոմապահությունը, քո ճգնությունը այսպես ընդունված է եւ մի բան ասում քեզ։ Հիմա խոնարհվել ինձ երկրպագիր եւ գնում ենք երկինք։ Եվ այս Սուրբ Աստծո այդ կարծես Աստված ինձ պահեց եւ ասում եմ, այդպես 20 տարի բայցում եմ երկրպագում։ 20 տարիա երկրպագում եմ, չէ՞ Քրիստոս, այսքան ասում ինձ երկրպագի։ Այս ուրիշ մեկն է։ 20 տարիա այստեղ ի՞նչ եմ կատարում, ի՞նչ եմ անում։ Մենակ ասում եմ, չէ՞ երկրպագում։ Այսքան ասում եմ, քեզ մի բան ամրացել, ինձ էլ երկրպագես, գնանք երկինք իր, այ։ Եվ ասում եմ, ես իմ Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսին եմ երկրպագել, երկրպագում ու պիտի երկրպագեմ։ Ու ասված ճկվավես, երկնային զորքը ես թակավորը բանը կորան գնացի։ Տեսեք խոհականությունը ինչքան կարեւոր է, որ մենք շատ չոգևորվենք, շատ բաներ կարդալուց, լսելուց, չասենք հայտը հալած յուղը։ Մենք անալիզ անենք, մենք մտածենք, արդյոք սա համընկնում է Աստծո խոսքի հետ, արդյոք համընկնում է եկեղեցու Սուրբ Վարդապետության հետ։ Հայր Ագաֆոն կար այդ բաներից, եգիպտական հայրերից, դեռ ժամանակ ունենք, ես երկու պատմություն եմ պատմում ու վերջացնենք։ Ասում եմ, որ այս հայրը շատ սուրբ է եւ շատ խոհականությունը շատ մեծ է սրա, էլի։ Եվ որոշ հայրեր ասում են, հիմա գնանք փորձենք այս մարդուն, այն ժամանակ, որ կարդաք այդ պատմությունները, շատ զարմանալի բաներ կկարդաք։ Այնպես ձևերով են փորձել իրար, որ հիմա մեկին ասում ես, աչքիդ վերևում կա, 20 տարի չի կարող մոռանալ։ Բայց այնպես դաժան բաներ են արել, իհարկե Աստծո ցավել էս ամեն ինչը, որ թե այդ մարդկանց համար, թե այս մարդու համար։ Գնում են եւ ասում են, գնում են, գտնում են այդ հայր Ագաֆոնին, ասում են, այն շնացող ու պիղծ Ագաֆոնը դու ես։ Ասում են, հա, ես եմ, ես եմ։ Դա ասում են, դատարկախոս բամբասկոտ Ագաֆոնը դու ես։ Ասում են, հա, ես եմ, ես եմ, հա։ Մեկը ասում են, այն աղանդավոր Ագաֆոնը դու ես։ Ասում են, չէ։ Ասում են, հայր, ինչի են երկուսին համաձայնվեցիր, որ շնացող ես բամբասկոտ աղանդավորին, չէ։ Ասում են, որտեղ են երկուսը ինձ էլ վերաբերվում, իմ անձին, բայց աղանդավորությունը ինչ չի վերաբերվում, սա եկեղեցու վարդապետությունն է, սա Սուրբ Երրորդության վարդապետությունն է, որ Սուրբ հայրերն են, որ ես ոչ կարամ ինքս իզնից, դա ինձ չի վերաբերում, ես պետք է ենթարկվեմ եւ դամա ես աղանդավոր չեմ, ես ճշմարիտ վարդապետություն ունեմ, եթե ես ասեի ես աղանդավոր եմ, շակ ճշմարիտ վարդապետություն սկալանեի, միջդար ես հետևում եմ ճշմարիտ վարդապետությանը, խոնարհվում են, համբուրում են, ասում են իրոք, որ քո խոհականությունը շատ մեծ է, այլու այսպես օգուտ ստացած վերադառնում են իրենց տները։ Ահա տեսնում ենք, որ բաներ կա, որ մենք կեղծ խոնարհություն ենք շատ անգամ ցուցաբերում, հա, կեղծ բաներ ենք ցուցաբերում, բայց պետք չի, մենք դիմանանք, մենք ով ենք դիմանանք մեր եկեղեցու վարդապետությունը, ինչպես Հանրի դեղբայրն ասում էր անցյալ անգամ, մենք պետք է հիշենք, թե մենք ով ենք, մենք Աստծո զավակներն են եւ դա մեզանից չի, Ռախաբը Պորնիկ էր ընդամենը, մեր հոգին, մենք Պորնիկների նման մարդիկ ենք դատաստանի արժանի, բայց այդ կարմիր թելը Հիսուսի արյունը մեզ մաքրեց, ծրփեց եւ մենք դառանք Իսրայելի անդամ, այսինքն հոգեվոր Իսրայելի մասնա խոսքը, այսինքն եկեղեցու անդամ։ Եվ մենք այսօր կարեւոր է, որ մենք չկորցնենք այս անդամությունը, չկորցնենք այս եկեղեցու վիճակը, չանդրադառնանք նորից Բաբելոնյան այս քարոզներին, աշխարհի քարոզներին, Եգիպտոս կլնի, Ասորեստան կլնի, Բաբելոն կլնի, չգիտեմ ինչ ուզում անի։ Սա աշխարհի կերպարն է, աշխարհի դեմքն է, որ քրիստոնյաները այսօր ցավոք սրտի, հենց ցավոք սրտի այսօր բան են անում։ Եվ դրա համար, ինչպես մարդիկ հարբում են, ուշաթափվում են եւ բժիշկները գալիս են, ի՞նչ են անում։ Ապտակ են հասցնում, չէ՞, հիմա էլ բան ունեն, այդ էլեկտրական շոկ են անում, բան ցավացնում են, որպեսզի մարդիկ արթնանան։ Այսօր շատ հաճախ Հիսուսը որպես ճարտար բժիշկ նույն բաներն է անում։ Մենք այս բաբելոնյան գինով հարբած, ուշաթափված, մեզ թվում է, թե մենք հոգևոր կյանք ենք ապրում, Աստված մեկ-մեկ այսպես ապտակներ է տալիս, մեկպես այսպես շոկային բաներ է անում, որպեսզի մենք արթնանանք եւ ուրեմն բան անենք, վերադառնանք ուրեմն Քրիստոսի եկեղեցին։ Ահա երկու րոպե կա, մի պատմություն եմ պատմեմ, որտեղ շատ եմ սիրում այս պատմությունները, այս եգիպտական հայրերից եւ ավարտենք։ Այս պատմությունը, որ պատմեմ, չի նշանակում ես այդ մարդկանց նման եմ, հանկարծ այնպես խապկանք չառաջանա ձեր մեջ, այդ մարդիկ են տենց եղել, ես ուղղակի կարդացել եմ իրենց կյանքը պատմեմ, միգուցե օգուտ լինի ոմանցս, նաեւ ինձ, ես որ կարդում եմ, միշտ ամաչում, նախ հիանում եմ իրանցով, հետո ամաչում եմ իմ վիճակից։
Ամենամեծ սրբության նշանը դա խոնարհությունն է, չէ՞։ Խոնարհությունը, հեզությունը, հայրերը միշտ ասել են, եթե մարդիկ ինչ հրաշներեր անեն, երկնքից գրակի չասնեն, հարություն տան մեռելնեին, բայց տեսնեք, որ խոնարհ չեն, հպարտեն կամ փառասերեն, այդպեսիններից փախեն։ Սրբության ամենամեծ նշանը խոնարհությունն է, եւ խոնարհությունն է, որ մարդ ինչքան խոնարհվում է, այնքան Աստված կարողանում է իր մեջ բարձրանալ։ Մարդ ինչքան խոնարհվում է, այնքան Աստծո հոգին սկսում է աշխատել։ Որպեսզի եթե մենք սուրբ լինենք, որ մենք կանչված ենք սուրբ լինելու, պետք է մենք խոնարհվենք առաջերտին, հրաժարվենք մեր մտքերից, մեր գաղափարներից, եթե չեն համընկնում, եթե դեմ են Աստվածային գաղափարներին, Աստվածային մտքերին, մենք մերը չպետք է առաջանանք, մենք պետք է խոնարհվենք, որպեսզի Աստված մեր մեջ աշխատի։ Մի անգամ մի դիվահար կար, որին չեն կարողանում բուժել, տանում էին եկեղեցի, տանում էին հայտնի մարդկանց մոտ, բավականին այսպես առողջ քրիստոնյաների մոտ, սրանք աղոթք էին անում, այս դևը դուրս չէր գալի։ Շատ նմաններ են պատմությանը, որ Հիսուսի աշակերտներն էին, առաքյալներն էին, բայց չէին կարող այն դևին հանել։ Մինչև այդ բոլոր դևերին հանում էին, այդ մեկը դուրս չէր գալի, հիշում եք, չէ՞, վերջը բերեց Հիսուսի մոտ ստիպված։ Վերջը ասում են, «Էս ինչ տեղում, այդ Եգիպտոսի այդ վանքերից մեկում, էս ինչ հայրը կա, որը շատ սուրբ կյանք է ապրում, հլը տանենք իր մոտ»։ Բերում են, ասում են, «Սուրբ հայր, այսպեսի մարդ ենք բերել»։ Ասում է, «Բայց ես դև հանուխ չեմ, ես եկել եմ սեր լացեմ ապաշխարեմ իմ մեղքերը, լացեմ, ես դև հանուխ չեմ, բերել եք, ինչ անեմ»։ Չէ, որ չէ, ասում են, «Ճար չկա, ես երիտասարդը գոնե խղճա, գոնե աղոտ քարա»։ Ասում է, «Բերեք աղոտ քարեք»։ Հիսուսն ասում է, «Աղոտ քարեք, իմ անունով հրամայեք, պետք է կատարվի»։ Բերում են աղոտ քարում, ասում է, «Հիսուս Քրիստոսի անունով դև քեզ», ասում է, «Ես տղուս, դու սարի գնա»։ Դևը ներսից ասում է, «Դուս կգամ, եթե մի իմ հարցին պատասխանես»։ Ասում է, «Դու հարցը»։ Ասում է, «Հիշում ես Հիսուսը առաք էր ասում ոչխարների եւ այծերի մասին, որ առանձնացնում է ոչխարներին այծերից»։ Ովքեր են ոչխարները, ովքեր են այծերը։ Ես Սուրբ ասում է, «Ոչխարների մասին չգիտեմ, դա Աստված գիտի, բայց այծը ես եմ»։ Եվ ես դևը գոռում է, ասում է, «Քո խոնարհությունը վառում է ինձ»։ Ով հայր, ու տենց փախնում է այստեղից, գնում է։ Մտածում ենք, որ այս սրբերը իրանց այծերի տեղ են դրել, իրանց մեղավորների տեղ են դրել, մենք մեր սրբերի տեղ ենք դնում։ Մենք լրիվ հակառակ ձևով ենք ապրում։ Մենք որ իրանց այն Պետրոսի, ոնց որ Հովանես Ոսկեբերյանն ասում, ասում Պետրոսի շվաքին էլ շոխքին էլ չարժենք, Պողոսի թաշկինակը չարժենք, հետո բացատրում է, ինչի՞, ասում է, Պողոսի թաշկինակը գոգնոցը տանում դնում էին, հիվանդների վրա բուժվում էին, չէ՞, դևերը փախնում էին։ Պետրոսը ասում էր, հիվանդներին վերում դնում էին հարապարակներում, ասում էր, շողքում վրա անգնում էր, բուժվում էր, ասում է, մենք դրա հետ էլ չարժենք, մենք մեզ ավելի մեծ ենք համարում, քան թե Պողոսը, Պետրոսը եւ այլն, մենք այդտենց մարդիկ ենք։ Իսկ այդ մարդիկ, որոնք եսի միջ սրբության էին հասել, ասում է, «Ես եմ այդը»։ Ոչխարները չգիտեմ ովքեր, դա Աստված գիտի։ Մենք մեզ արդեն որոշել ենք, որ մենք փրկված ենք, մենք հարցերը լուծված է, եթե մենք մեր հույսը դնում ենք Աստծո վրա, այո, ճիշտ ենք մտածում, բայց եթե մենք հույսը դնում ենք մեր արդարության վրա, մենք ընկել ենք, մենք սխալվել ենք։ Ուրեմն եկեք այս խոհականությունը, մեր սրբությունը, մեր սուրբ լինելու այս պաշտոնը մենք շատ ամուր պահենք, կարդանք սուրբ գիրքը, Աստծո հետ ժամանակ անցկացնենք, ամեն օր Աստծո հոգին թող մեր մեջ աշխատի, ամեն օր հիշենք մեր մեղքերը, լացենք, մեղական, եւ որպեսզի Աստված փառավորվի, այս պատմություններն էլ որ պատմեցի, ձեզ կգրգռի լավ իմաստով, որպեսզի գնաք կարդաք սրբերի կյանքը, եւ դուք էլ աշխատեք, ուրեմն մեր սրբերին նմանվել, որովհետեւ մեր անունը առաքելական քրիստոնյաները, չէ՞, մենք պետք է առաքելականներին նմանվենք եւ իրանց հետ հետնորդներին։ Փառք Աստծո, որ մենք առաքելական քրիստոնյաներ ենք, փառք Աստծո, որ Հիսուսը իր արյունը ցավել է մեզ համար, եկեք ոտնատակ չտանք, եկեք չարամարենք, որպեսզի սուրբ լինելով փառավորենք Աստծո անունը։ Դե թույլ տվության ուզեմ մի բան էլ ասեմ, որ շատ կարևոր է, եւ վերջացնենք։ Ես վերջերս կարդում եմ մի ինֆորմացիա։ Աշխարհի մեծագույն ռաբիները, հրեա առաջնորդները հավաքվում են, ես վերջերս մի քանի օրվա բան եմ պատմում, ասում են, եւ մեծ բան էին բան արել, այսպես դեկլարացիա էին դրել եւ ստորագրել էին, ստորագրել էին Ամերիկայի, Եվրոպայի, Իսրայելի, ոչ շուտ այնպես ռաբիները, գլխավոր ռաբիները 30-40 ստորագրություն, անունները գրած էր, դա ես չեմ ճանաչում։ Մի խոսքով, ես իմաստը ինչ էր, որ ասում եմ, մենք քրիստոն, մենք մինչև հիմա անպատվել ենք քրիստոնեությանը, դեմ ենք եղել քրիստոնեությանը, այսօր մենք գտնում ենք
հասկանում ենք, որ քրիստոնեությունը սա Աստծո մեծ ծրագիրն է, քրիստոնյաները մեր եղբայրներն են, մեր հարազատներն են, մենք միասին պիտի լինենք, այսպես տեսա, որ Պողոս Առաքյալի խոսքն է կատարվում, ասում էր, եթե Իսրայելի մերժվելը ձեր համար փրկություն եղավ, բայց եթե իրանք ընդունեն, ինչ կլինի աշխարհի համար, չէ՞, տեսա, որ այս առաջի քայլը կատարվում է, եթե մենք աղոթենք Աստված հրեաների նման կարծր պինդ ժողովրդին, որ դարերով այս 2000 տարի է Քրիստոսի դեմ են աշխատել, այսօր ասում են մենք սխալվել ենք, քրիստոնեությունը Աստծո ծրագիրն է, մենք չենք հասկացել, մենք չենք հասկանում, տեսեք, որ այսպես բաներ է կատարվում, սա վերջին ժամանակի նշաններից է, որ Աստված իր եկեղեցին, թե հին ուխտի եկեղեցին, թե նոր ուխտի եկեղեցին ուզում է հավաքի, և հայտնության գրքի մեջ գրած 144,000 Իսրայելի ժողովրդից պետք է նաև փրկվի, արդեն սրանք սկսել են, արդեն այս վերջի ժամանակները սկսվում են, և մենք տեսնում ենք, որ այս բաները կատարվում են։ Փառք Աստծո այս բանի համար, և փառք Աստծո, որ վերջի ժամանակների մեջ ենք ապրում, աղոթենք, Աստված ողորմություն անի, և մենք էլ հիշեցնում ենք ձեզ, որ մինչև չորեքշաբթի, մինչև այս չորեքշաբթի գալող բանը, Հայաստանի համար, Հայաստանի իրավիճակի համար մենք աղոթք ենք անում, եթե չգիտեիք ոչինչ, միացեք, որը մեկ ժամ այս երկրի համար աղոթք արեք, որպեսզի Աստված այցելություն անի մեր ժողովրդին, մեր իշխանություններին, մեր եկեղեցականներին, մեզ Աստված այցելություն անի, որպեսզի փոխվենք, որպեսզի մեղագանք, որպեսզի Աստված տեսնելով մեր լացը, տեսնելով մեր խոնարհությունը, տեսնելով մեր մեղագալը, միգուցե վերջին անգամ էլ այս ազգին ողորմություն անի և չկործանվի։ Թող Աստված փառավորվի, Հայրը, Ոսկին, Սուրբ Աստված։